հապարտեր, մեզ էլ հիշեք, վե հապարտեր։ Ուղտի սպասեք։ Արկըց շատ, արև շատություն, արև շատություն, արև շատություն, արև շատություն, ամենայն հայոց կաթողիկոսին, արև շատություն, արկըց շատ։ Են գավիթում ենք։ Գնա ձերքը ապուրի ձերքը նա։ Ուզում ա հանպուրի ձեր ձերքը։ Արի ես էլ կեզ ապուրի։ Ու պատմական, պատմական։ Վերջ, որտնվեց ամբողջ կյանքով։ Ամբողջ կյանքով որտնվեց։ Անջատես շատ լավ
ծերմի չէ վեհարան, պաստորեն, ճանապարեցին, ամենայն այոց